Ես մի բան կարամ ասեմ, ռուսը մեր դուշմանն է, մեր դուշմանը չի, մեր իշն է, ռուսն է մեզ վերջում տիրություն անելու, ես էդ գիտեմ։ Հա, էդ Ձեզ կասեմ Պուտինի ագենտներից եք։ Ես։ Էլի որ ասեմ Պուտին ագենտներից եմ։ Հա։ Դա ձեզ չի։ Էսա մի տարուց հետո կիմանան Պուտինի հիները, Պուտինի։ Այդ ժամանակ կիմանան։ Ինչ ա անելու։ Հա։ Ինչ ա անելու, նոր սանկցիաներ կիրառի, բան, հա։ Ասեմ։ Խոզը, խոզը, կներես, կուզը запись արա, դա ինձ հետաքրքիր չի։ Խոզը 40 օր է գոջիներին կաթ տալի, չէ՞։ Բայց որ 10 օր կաթ է տալի, այդ գոջիները տակից հանում են, ինչ է կոչվում։ Ծծից կտրել, կաթից կտրել, ճիշտ է։ Պուտինը մեզ կաթից կտրել է։ Դե թող մտածեն։ Ինչ կլինի, ինչ չլինի, տա իրանք թող մտածեն։ Փաշինյանն ասաց մենք ունենք, նավթ էլ ունենք, ամեն ինչի հարցն է կլուծենք։ Հա, բա ոչ չունենք, հա։ Մթերքներն է Եվրոպա կարտահանենք։ Բա մեր նավթը որտե՞ղ է դուրս տալի, ես չգիտեմ, դա որտե՞ղ է։ Բնական պաշարներ կան, չգիտեմ։ Որ դեռ 5500 դրամ կանիստրը։ Այդքան է դառել։ Չէ, 12000 դրամ, չէ՞։ Հա, 12000 դրամ։ Դա այդ մեր պաշարքներն է հանում ծախում։ Լավ է, ժողովուրդը բա ոտի պիտի կանգնի, ինչ պիտի անի, ձեր կարծիքով լուծումը ո՞րն է այս իրավիճակի։ Ես չգիտեմ, հույսով է ժողովուրդը երևի տները սարքում են, ժողովուրդին հույս են տալի։ Դրանք էլ ստիպված, հա, ես էլ եմ ուզում սարքեմ այնա կողքի գյուղը։ Էսի 16 միլիոնների են ծրագրում։ Հա, հա, ես էլ եմ սարքում, ես չգիտեմ վերջը ոնց կլինի։ Բայց ինչ պիտի անեք էդի հետո կարող Դե չգիտեմ, մենա թոռ ունեմ, իրեք թոռ ունեմ, տղես մոտս է, հարսը մոտս է։ Թուրքի հին տուն է, ուզում ենք թեզա տան ապրենք։ Տեսնանք ստացվում է։ Աստված տա լինի գոնե։ Դե էդ ենք անում էլի։ Էդ ենք անում, դրանք ստացվի, որ մեջ ապրենք, գոնե մի տարի։ Շատ չեմ ասում։